Առողջապահության վարչությանը հանձնարարական համար 82 ներկայացնել տեղեկատվություն առողջապահական ծառայությունների կատարած աշխատանքների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակը ընթացքում շտաբ բուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 218 վթարվրաերթ, դուժել է 161 քաղաքացի, ունենք 2 մահ, կանչերի թիվը նախորդ տարվա համեմատությամբ աճել է 1911-ով, դեկտեմբեր ամսվա ընթացքում պատասխան է տրվել 54,052 զանգի, ունեցել ենք ընդամենը 3 դիմում բողոք, բոլոր դիմում բողոքների հետ կապված եղել են քննարկումներ, կուզեի ներկայացնեի, կմիացնենք սլայդը, պարոն քաղաքապետ, կուզեի ներկայացնեի Երևանի շտաբ օգնության ձեռք բերված 7 նոր ժամանակակից եւ գերհագեցած Mercedes-Benz Magnus-ի շտաբ բուժօգնության մեքենաները, որոնցից 6-ը գծային մեքենաներ են 38 միլիոն դրամ արժողությամբ եւ մեկը Reanimobil 45 միլիոն դրամ արժողությամբ։ Հարկ եմ համարում նշել, որ պայմանագրի համաձայն ավտոմեքենաների հետագա տեխնիկական սպասարկումը հաջորդ 3 տարիներին կամ 150,000 կիլոմետրի դեպքում իրականացվելու է պաշտոնական ներկայացուցիչի կողմից, ինչը նշանակում է, որ բացառելու ենք հավելյալ սպասարկման ծախսերը։ Ավտոմեքենաների ձեռքբերում իրականացվել է կազմակերպության կողմից 2,5 տարվա ընթացքում սեփական ֆինանսական միջոցների հաշվին եւ լինել լիզինգային շրջանակներում կոստադրույքի 14%-ը սուբսիդավորել կառավարությունը։ Նոր ավտոմեքենաներ ժամանակակից բժշկական սարքավորումներով եւ հնարավորություն են տալիս շտաբ բուժօգնության հանձնակազմին առավել արագ եւ արդյունավետ արձագանքել արտակարգ իրավիճակներին, բարձրացնելով բնակության մատուցվող ծառայությունների որակը։ Ավտոմեքենաների ձեռքբերումը նաեւ նշանակալի է այն իմաստով, որ ի տարբերություն նախկին համալրումների ավտոմեքենաները նորեն ձեռք են բերվել կազմակերպության սեփական միջոցներով եւ բոլոր մեքենաները բացի ապահովագրությունից ունենալու են նաեւ կասկո ապահովագրություն, ինչը երբևիցե նույնպես կիրառված չի եղել։ Այս պահին ունենք 57 շահագործող մեքենա եւ այս 7 նոր ձեռք բերված է։ 26 թվականի ընթացքում նախատեսում ենք ձեռք բերել եւս 10 մինչեւ 10 մեքենա։ 25 թվականին վարչապետի կողմից հրավիրած միջկերատեսչական խորհրդակցության ընթացքում ձեռք է բերվել պայմանավորվածություն ամբողջ տարածքում իրականացնել մեկ համընդհանուր շտաբ օգնության համար մեկ համընդհանուր կանչի գին։ Կանչի գնի վերանայման եւ վարձացման արդյունքում իրականացնենք բժիշկների, բուժքույրերի եւ վարորդների աշխատավարձ։ Այդ հատվածը նորից պարոն Կարապետյան, լավ չլսեցինք։ Ըստ միկրոֆոննա ներողություն։ 25 թվականին վարչապետի կողմից հրավիրած միջկերատեսչական խորհրդակցության ընթացքում ձեռք է բերվել պայմանավորվածության ամբողջ տարածքում գործող շտաբ բուժօգնություն իրականացնող կազմակերպությունների համար պետության կողմից սահմանել մեկ համընդհանուր կանչի գին։ Կանչի վերանայման եւ բարձրացման արդյունքում իրականացնենք բժիշկների, բուժքույրերի եւ վարորդների աշխատավարձերի բարձրացում։ Այս ամենակարևոր հատվածն է, էլի։